նախագահի Լամանևը քաղաքական խիզախություն դրսևորեց վերջին սահմանցկացված թուրքական պետությունների կազմակերպության ոչ պաշտոնական գագաթնա զորին Հուսեին Կիպրոսի թուրքական հանրապետությանը հրավիրելով։ Այս մասին ասել է Հուսեին Կիպրոսի թուրքական հանրապետության նախագահ Էրսին Թաթարը։ Նրա խոսքով Լևկո Շայարտաշեն քաղաքական հարաբերությունները այսօր ասել են մի մակարդակի, որի մասին Կիպրոսի թուրքերը մի քանի տարի երազել անգամ չէին կարող։ Մինչև վերջին ժամանակները Հուսեին Կիպրոսի թուրքական հարաբերության հակառակորդները Կիպրոսի թուրք պաշտոնյաների հրավեր և հանդիպումների ժամանակ բացվում էին ճնշումների և սահմանափակումների ու սպառնալիքների։ Արևմուտքի բոլոր խոչընդոտները քայլ առ քայլ վերացվում են։ Դրա վառապացույցն է շարունակ ունեցած թուրքական պետությունների կազմակերպության ոչ պաշտպանական գագաթնաժողովը, որտեղ Հուսեին Կիպրոսի ներկայացուցիչները մի սեղանի շուրջ նստել էին թուրքական այլ պետությունների ղեկավարների հետ, որտեղ ցածանվում էր ներդրոշը, հայտնել է քաղաքական գործիչը։ Էրսին Թաթարը ընդգծել է Թուրքիայի ներդրում աշխարհի տարբեր երկրների հետ Հուսեին Կիպրոսի թուրքական հանրապետության երկխոսյան ամլայնման գործում։ «Մենք բոլքներ չունենք Կիպրոսի ունական համայնքի դեմ. Կիպրոսի թուրքերը ցանկությունը միայն Հուսեին Կիպրոսի թուրքական հանրապետության իրավունքների ճանաչումն է. Դա երկար ճանապարհ է, սակայն ճիշտ քայլերի շնորհիվ մենք վստահորեն շարժվում ենք դեպի մեր նպատակներ», ընդգծել է պետության ղեկավարը։